Գլխավոր դատախազան Նավարդա Պետյանը մարտի 1-ի գործով դիմել է հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավար Սասուն Խաչատրյանին։ Պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում նա ասել է, թե մարտի 1-ի գործը մոտ 800 հատոր է։ Վերջերս հակակոռուպցիոն կոմիտեի նախագահին դիմել եմ խնդրանքով ձևավորել քննչական խումբ, որովհետև մեկ քննիչի աշխատանքի ծավալի մեջ սա հնարավոր չէ տեղավորել։ Վարդապետյանն ասել է, որ դատախազական հսկողություն կիրականացվի եւ այդ գործը դրվակ առ դրվակ ուսումնասիրվի։ Քնչական կոմիտեն ավարտել է Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանի գործով քրեական վարույթը, նյութերն ուղարկվել են դատախազին դատարան ուղարկելու համար։ Դաշնակցականին մեղադրանք է առաջադրվել խուլիգանության և ֆիզիկական ներգործության հոդվածներով։ Հիշեցնենք, մարտի 31-ին նա փակ նիստում հանկարծակի հարվածել էր պատգամավոր Վլադիմիր Վարդանյանին և փախուստի դիմել։ Քնչական կոմիտեում Ջալալ Հարությունյանի դեմ հարուցված քրեական գործով 6 ամսյա ժամկետը լրանում է նախաքննական մարմինը, մինչև մայիսի 20-ը պետք է քրեական գործով նախաքննության ավարտ հայտարարի և գործը դատարան ուղարկի։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով 44-օրյա պատերազմի ընթացքում Արցախի պաշտպանության բանակը ղեկավարած Ջալալ Հարությունյանին երկու դրվագով առաջադրված մեղադրանքներից մեկը ցորի զորամասի 20 հրետանավորների զոհվելու հանգամանքներին է վերաբերում։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում շարունակվել է քրեական ենթամշակույթ կրող անձանց գործով դատավարությունը։ Այս գործով անցնում են քրեական հեղինակություն համարվող երկու անձինք՝ Սուրեն Ավետիսյանը, Պաշի տղա Սուրո Լեննականսկի մականունով և Արտյոմ Ղազարյանը, Զապի Եգան Արտյոմ Լեննականսկի մականունով։ Արտյոմ Ղազարյանի պաշտպանը դատարանին միջնորդել էր փոխել նրա խափանման միջոցը, ազատ արձակել 20 միլիոն դրամ գրավի դիմաց կամ ենթարկել տնային կալանքի։ Դատարանը մերժել է միջնորդությունը, երկու ամսով երկարացրել այս գործով անցնող Էդմոնդ Գրիգորյանի և Ցոլակ Գևորքյանի տնային կալանքի ժամկետը։ Այսօրվանից դատը մտել է հիմնական դատաքննության փուլ։ Հիշեցնենք, այս գործով անցնում են 8 ամբաստանյալներ, որոնցից ընդամենը 3-ն են կալանքի տակ։ Քնչական կոմիտեն Հայաստանում ֆինանսական բուրգերի մասին է հայտնել։ Շուրջ 32,000 անձ դարձել է ֆինանսական բուրգի սխեմաներով իրականացված հանցագործությունների զոհ։ Տուժողի դատավարական կարգավիճակ ունի շուրջ 220 անձ։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ ֆինանսական սխեմաներով հանցավոր կազմակերպությունների կողմից ներգրավվել են նախնական տվյալներով մի քանի տասնյակ միլիոն դոլարին համարժեք գույքային միջոցներ։ Այդ հիմքով մեղադրանքներ են առաջադրվել ընդհանուր առմամբ 43 անձանց, այդ թվում Իրանի, Կանադայի, Հայաստանի քաղաքացիների։ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ Դավթաշեն վարչական շրջանում հողատարածք վաճառելիս պաշտոնատար անձի կողմից պաշտոնեական լիազորությունները չարաշահելու համար։ 2003 թվականին Դավթաշենի 4-րդ թաղամասի դիմաց գտնվող 6 հեկտար մակերեսով այգին վարձակալության տրամադրելու նպատակով հանվել է աճուրդի։ Հանգստի գոտի ստեղծելու համար պաշտոնյան 20 միլիոն դրամով գնել է տարածքը, ապա 3 կտորով վաճառել։ Պետությանը հասցվել է մոտ 3 միլիարդ դրամի վնաս։ Էկոնոմիկայի նախարարության պաշտոնատար անձը հովանավորչության համար ստացել է 100,000 դրամ կաշառք։ Հակակոռուպցիոն կոմիտեն քրեական վարույթով նախաքննությունն ավարտել է։ Գյուղատնտեսական ծրագրերի իրականացման վարչության գլխավոր մասնագետը փաստաթղթեր է կեղծել շուրջ 4 տասնյակ անձինք էլ պետական բյուջեից մի քանի 100 միլիոն դրամի հասնող գումարներ են հափշտակել, պաշտոնյային կալանավորել են։ 2023-ի առաջին երամսյակի ընթացքում Հայաստանի իրավասու մարմիններու մարկա քրեական վարույթներով արձանագրվել է հանցագործությամբ պետությանը և համայնքներին պատճառված նախնական հաշվարկով 17 միլիարդ 443 միլիոն դրամի վնաս։ Դատախազության փոխանցմամբ նախաքննության ընթացքում վերականգնվել է 1 միլիարդ 388 միլիոն դրամը։ Նշված վարույթներով նախաքննության ընթացքում 35 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, արգելանք է դրվել 412 միլիոն 40,000 դրամ բանկային հաշիվների, նաև շարժական և անշարժ գույքերի վրա, որոնց արժեքը դեռ որոշված չէ։ Արցախի ոստիկանությունը պարզել է, որ Արցախում հաշվառված Հայաստանում բնակվող 30-ամյա անձը մարտ-ապրիլ ամիսներին տարբեր անուններով գրանցված օգտահաշիվների միջոցով Facebook-յան խմբերում տեղադրել է բենզինի վաճառքի մասին կեղծ հայտարարություններ և գումարներ է հափշտակել Ստեփանակերտի երկու բնակչից։ Ինչպես հայտնի է, ներքին գործերի նախարարության ոստիկանությունը 2023 թվականը հայտարարել է թմրամոլության և թմրամիջոցների դեմ պայքարի տարի։ Մարդկային կյանքեր կործանող այս չարիքի դեմ ամենօրյա անզիջում պայքար են մղում ոստիկանության բոլոր ստորաբաժանումները։ Թմրամիջոցների իրացման բազմադրվագ հերթական դեպքը ամբողջացավ ապրիլի 20-ին։ Թմրաշղթայի առաջին օղակը ոստիկանների տեսադաշտում հայտնվեց ապրիլի 5-ին։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախույզները իրացնելով ստացված օպերատիվ տվյալ
ծրագրալները, ապօրինի թմրամիջոց պահելու եւ օգտագործելու հիմքով ձերբակալեցին Երևանի 25-ամյա մի բնակչի։ Ոստիկանության բաժնում նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց 0.41 գրամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոց եւ ծալովի դանակ։ Դեպքի արդիվ ապրիլի 5-ին քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով նախաձեռնվեց քրեական վարույթ։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում Շենգավիթի բաժնի ծառայողները քնչական բաժնի աշխատակիցների հետ համատեղ պարզել են, որ 25-ամյա երիտասարդին թմրամիջոցն իրացրել է մայրաքաղաքի 56-ամյա մի բնակիչ։ Նա ապրիլի 7-ին ապօրինի թմրամիջոց ձեռք բերելու, օգտագործելու և իրացնելու հիմքով ձերբակալվեց։ Ապրիլի 7-ին ընդհանուր իրավասության դատարանի կողմից կայացված որոշմամբ խուզարկություն կատարվեց Արտաշիսյան փողոցի 56-ամյա տղամարդուն պատկանող տնակում։ Հայտնաբերվեցին 0.7 գրամ մեթամֆետամին, 0.75 գրամ ապյուն և 280 միլիգրամ մեթադոն տեսակի թմրամիջոցներ։ Շարունակելով օպերատիվ հետախուզական միջոցառումները, պարզվեց, որ 56-ամյա տղամարդուն թմրամիջոց է իրացրել 46-ամյա մի տղամարդ։ Նա ապրիլի 11-ին ապօրինի թմրամիջոց պահելու և իրացնելու հիմքով ձերբակալվեց և իր վարած Volkswagen մեքենայով և ուղևորներով հանդերձ տեղափոխվեց ոստիկանության Շենգավիթի բաժին։ 41-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց 6.1 գրամ մեթամֆետամին, իսկ ուղևորների մոտից 2.92 գրամ մարիխուանա և մոխրացած հետքերով ծխամորճ։ Իրավապահների միջոցառումներով պարզվեց նաև 41-ամյա տղամարդուն թմրանյութեր իրացրած անձի ինքնությունը, Երևանի 56-ամյա մեկ այլ բնակիչ։ Բացահայտման աշխատանքներին միացան նաև քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները։ Ապրիլի 20-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության և Շենգավիթի բաժնի ոստիկանները քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Շենգավիթի քնչական բաժնի ծառայողների հետ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ապօրինի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու և իրացնելու հիմքով ձերբակալեցին 56-ամյա տղամարդուն։ Նույն քրեական վարույթի շրջանակներում խուզարկություն կատարվեց 56-ամյա տղամարդու հետ փոխկապակցված անձի 47-ամյա կնոջ վաղարշապատում գտնվող բնակարանում։ Արդյունքում հայտնաբերվեցին 366.78 գրամ հաշիշ, 89.13 գրամ ապյոն, 2.11 գրամ մեթամֆետամին թմրամիջոցներ, 4500 եվրո կեղծ թղթադրամներ, ինչպես և թմրամիջոցի հետքերով 3 կշերք և բազմաթիվ կոլբաներ։ Շարունակելով միջոցառումներ, իրավապահները նույն օր ապօրինի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու և իրացնելու հիմքով ձերբակալեցին Երևանի 51-ամյա մի բնակչի, ինչից հետո խուզարկվեց նրա Ֆանարջան փողոցի բնակելի տան հարակից շինությունը, ինչի արդյունքում հայտնաբերվեց 8.38 գրամ ապյոն տեսակի թմրամիջոց։ Նշված շինության հարակից տարածքում հայտնաբերվեց նաև մայրաքաղաքի 48-ամյա մի բնակիչ, որը նույն կասկածանքով ձերբակալվեց։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեցին 0.57 գրամ մեթամֆետամին, մոխրացած հետքերով կաթուցիչ և ծալովի դանակ։ Նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը շարունակվում է։ Ապօրինի թմրաշրջանառությունը, որպես մարդկության առողջության դեմ ուղղված հանցագործություն, չարիք է ամբողջ աշխարհում։ Ցավոք, ապօրինի թմրաշրջանառության ծավալները մեծանում են, պայմանավորված նաև տեխնոլոգիաների զարգացմամբ, մեր երկրում հատկապես Telegram-յան ալիքներով։ Հորդորում ու պահանջում ենք զերծ մնալ թմրանյութերի օգտագործումից և դրանք շրջանառելուց։ Թմրամոլության դեմ պայքարը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է, հետևաբար ամեն օր նոր թափ է ստանում հանցատեսակի դեմ պայքարը և ավելի պարբերական ապօրինի թմրաշրջանառությանը հակազդելու միջոցառումները։ Ոստիկանության մետրոպոլիտենի պահպանության բաժնի վաշտի և քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները ապրիլի 18-ին ժամը 17-ին ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով մետրոյի Զորավար Անդրանիկ կայարանի նախասրահում ձերբակալել և բաժին են տեղափոխել օտարերկրացի 40-ամյա մի տղամարդու։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգված։ Տղամարդը և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Էրեբունու քնչական բաժին։ Ապրիլի 13-ին ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ ստացված տվյալներն օպերատիվորին իրացրին։ Նրանք Մանուշյան փողոցում ձերբակալել են Էջմիածին քաղաքի 48-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթներ ընդհանուր 16 գրամից ավելի։ Նույն օրը վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության երկրորդ դեպքը։ Նրանք Էջմիածին Արմավիր ճանապարհին հարակից շուկայում ձերբակալել են մայրաքաղաքի 45-ամյա մի բնակչի, նրա մոտ 4 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված ու կանեպի սերմեր կային։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները քննության պարզվում են։
Թմրամիջոց ապօրինի պահելու եւ իրացնելու վերաբերյալ ստացած տվյալները Արաբկիրի ոստիկաններն իրացրին ապրիլի 14-ին։ Առաջին դեպքով շրջանցիկ թունելի փողոցում ժամը 17:15-ին նրանք ձերբակալեցին եւ բաժին տեղափոխեցին Աբովյան քաղաքի բնակիչ 25-ամյա երիտասարդի։ Իրավապահների տեղեկությունը, որ նա իրացնում է թմրանյութ, հիմնավորվեց նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց զիպ փականով 15 դատարկ փաթեթ, իսկ փաստերի ճնշման տակ նա խոստովանեց, որ նման մի քանի փաթեթ լցված մեթամֆետամին տեսակի թմրանյութով այլ անձանց իրացնելու նպատակով ինքն արդեն տեղադրել է տարբեր տեղերում։ Արաբկիրի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարված քնչական գործողության ընթացքում Աբովյանցի երիտասարդը տարբեր թաքստոցներից ներկայացրեց մեթամֆետամինով լցված 8 փաթեթ ընդհանուր մոտ 13 գրամ քաշով։ Նույն օրը ժամը 18:25-ին Արաբկիրի քրեական հետխույզներն իրացրին ստացած հաջորդ օպերատիվ տվյալը։ Թմրամիջոց ապօրինի պահելու եւ իրացնելու կասկածանքով մայրաքաղաքի Գրիբայեդովի փողոցում ձերբակալվեց եւ բաժին տեղափոխվեց Արարատի մարզի Այնթափ գյուղի բնակիչ 27-ամյա երիտասարդ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց կպչուն ժապավենի 20 հատ կապույտ եւ 13 հատ կարմիր փաթեթ, որոնք պարունակում էին ընդհանուր մոտ 60 գրամ դեղնական աչավուն զանգված։ Եվս 6 փաթեթ Այնթափցի երիտասարդը ներկայացրել է իրավապահներին Արաբկիր վարչական շրջանի տարբեր տարածքներից, որոնք իրացնելու նպատակով նա տեղադրել էր մինչև ձերբակալվելը։ Երկու դեպքով էլ նշանակվել է փորձաքննություն, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 19-ին Աշտարակի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքում ստացված տեղեկությունն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ էր։ Աշտարակի համայնքային ոստիկաններն առավոտյան Տիգրան Մեծի փողոցում հայտնաբերել, ձերբակալել եւ բաժին են տեղափոխել Աշտարակ քաղաքի 29-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է 4 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված։ Երիտասարդը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական վարչություն, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ապրիլի լույս 19-ի գիշերը Մասիսի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքում տեղեկություններ էին ստացվել, որ այդ պահին մի մեքենայով Մասիս քաղաքի ABAC դպրոցներից մեկի վերակառուցվող շինությունից շինարարական ապրանքներ են գողանում։ Մասիսի ոստիկաններն անմիջապես մեկնում են նշված հասցե։ Նրանք Երևանյան փողոցում հենց դպրոցի մոտ ձերբակալել եւ մեքենայով հանդերձ ոստիկանության Մասիսի բաժին են տեղափոխել 24 եւ 42 տարեկան երկու տղամարդկանց։ Նրանք հայտնել են, որ մեքենան բեռնված է ծեփամածի պարկերով ու բազալտե քարերով։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Մասիսի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ձերբակալվածները ներկայացվել են տարածքային քնչական բաժին։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 49 դեպք։ Անցած օրում արձանագրվել է 7 պատահար, 7 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։